ասենք, ձեր խմբագրակազմի, ասենք, գիծը պահեք ու վերջ, ձեր գործը այսօր անեք ու վերջ։ Դուք չեք վրդովում դրանից։ Չասեք, հետ դուք բոլորդ, այստեղ հիմա ներկաները, բա ուր են մյուսները, մեր երեկ որ հարձակվել էին իմ վրա, ուր են, չկան։ Հələ բայց սպասենք իրանք էլ գան, էլի։ Ոնց չեմ խոսում, ժողովուրդ ջան։ Չէ՞ որ հարձակվեն ձեր վրա, իրանք կարող են ընդամենը ձեզ հարցեր տալ։ Դա արդեն ձեր մանիպուլյացիան է։ Ուրեմն մարդն էլ կարա մարդու վրա հարձակվի։ Հարձակումը, հարձակումը, դե որ հարձակվել են, որ հարձակումը անպայման չի որ շուն լինի։ Մարդը մարդու վրա կարող է հարձակվի եւ ոչ միայն ֆիզիկապես, այլև խոսքով։ Չէ, իրանք չեն, իրանք իմ, իրանք չեն կարող ինձ հոգեբանական ճնշման ենթարկել, որովհետև իրենք չգիտեն այն ձևերը, որով որ կարող են ինձ հոգեբանական ճնշման ենթարկեն։ Դա իմանալու համար պետք է շատ երկար ուսումնասիրել, թե ոնց են ընդհանրապես մարդուն ենթարկում։ Պետք է ժամանակ եւ էներգիա դնել դրա մեջ, կրթվել, դրա համար էլ է պետք կրթություն, ինչից իրանք այդքան, չգիտեմ, էլի ջղայնացան երեկ, երբ ասացի, պետք է, հա, դե վերադառնանք, հա։ Այսօր պարոն Քոչարյանը վերահաստատեց, որ այն ինչ ունեն օրինական է։ Ի դեպ, այս միտքը նա կրկնել է Ժորժ ջան, 2 տարի առաջ։ Լսեք, մենակ դատախազը, տեսեք, մենակ դատախազի պահանջած դրամական եւ դրան հավասարեցված, այսինքն պարտքի իրավունք, այնտեղ փոխառություններ եւ այլ եւ այլ արժեթղթեր, այսինքն ոչ թե անշարժ գույք, այլ զուտ, այսպես ժողովրդական լեզվով ասեմ, քեշին համարժեք վերադարձի ենթակա գումարը հանրագումարում կազմում է 100 միլիոն դոլար։ 100 միլիոն դոլար։ Սրան գումարած 22 անշարժ գույք, այնտեղ չգիտեմ, սրան գումարած Նայիրի ինշուրենսում այնտեղ բա սեփականության մաս, Տոյոտայում, սա դեռ չեմ վերածում դրամի։ Այն զուտ քեշի մասը 100 միլիոն դոլար է, պատկերացնում եք։ Դե ասում է, չէ, 4 միլիարդ չի, շատ ավելի քիչ է, շատ ավելի քիչ ինչքան է, 100 միլիոն դոլար գումարած 22 անշարժ գույք, գումարած մյուս ընկերություններում մասնակցություն, ասենք, ու ասենք, չէ, գիտեք, ես էլի չեմ, ես էլի չեմ, ես էլի, տեսեք, այսքան մենք ստեղ ենք, հասկացանք։ Նախագահի չոր աշխատավարձով է վաստակել, ճակատի քրտինքով է։ Նախագահի ոչ միայն չոր աշխատավարձով, այլև կեղտոտ աշխատավարձով էլ հնարավոր չի, եւ նույնիսկ սովորական միջին վիճակագրական կոռուպցիայով էլ հնարավոր չի այդքան փող աշխատել։ Այդքան փողի համար պետք է լինի համակարգված վերից վար, ստրուկտուրիզացված, ինչպես մեկ այլ նախագահն է սիրում ասել, ստրուկտուրիզացված կոռուպցիոն համակարգ, որտեղ ամեն լուման հստակ ունի իր ասոցիատերը, ներքևից վերև մուծելով, այնտեղ գալիս է հարկային, մաքսային, մաքսայինը այնտեղ, բոլորը իրանց փայերը գիտեն, եւ այդպես է պետք է, ասեմ, հատվածական, այստեղ, այնտեղ կաշառքով հնարավոր չի 100 միլիոն դոլար կուտակել ու այդքան գույք։ Ողջ պետական համակարգը Ժորժ ջան, ախր դու հիմա մենք ինչ ենք պարզ բաներից խոսում։ Հիմա ինձ դուք ասում եք, ուզում եք ասել, որ երկիրը կլոր է, բայց ասենք ես չեմ ուզում ասել, դա արդեն վաղուց հայտնի է, որ երկրագունդը կլոր է, ինչպես որ հայտնի է, որ իրենք ունեն ահռելի մեծ, ահռելի շատ կուտակված ապօրինի գույք, որի վերադարձով, որ հիմա դատախազությունը զբաղվում է։ Բայց այդ էլ հələ մի կողմ, այն վերադարձվածները, որ ամեն օր հրապարակվում են, ձեզ այդ թվերը զարմանք չեն ներշնչում։ Զարմանք չեն ներշնչում, ասենք որ մի գյուղապետից կարող է դատախազությունը պահանջի 2.8 միլիոն դոլար։ 2.8 միլիոն դոլար։ Ասենք, չգիտեմ, դա գյուղապետ, շատ փոքր ու աղքատ գյուղի գյուղապետ, ոչ թե ինչ-որ հարուստ գյուղի գյուղապետ, հա։ Մասշտաբը դրա պատկերացրեք, եկեք այստեղ կոռուպցիայից ենք խոսում, ապշելու է, լավ հասկացանք, գոնե այնպես բաներից խոսան, որ այդտեղ խոսալու տեղ կարող է եւ ունենան։ Եվ այնուամենայնիվ, հա, անփոփոխ պարոն Եղոյան, ձեզ հետևում էին ազգային ժողովի աշխատանքին, քաղաքացիները հետևում էին ուղիղ Բա շատ լավ է, որ հետևում են։ Ինչին ամեն ինչին։ Ազգային ժողովի նիստերի դահլիճում Հա, բա ազգային բա պիտի հետևեն, բա։ Ինչ ունեք ասելու, հա, քաղաքացու։ Ասացի, մի ժամը քաղաքացիների հետ էի խոսում ես։ Ինչ ունեք ասելու, ներողություն խնդրելու կարիք կա, թե չէ այն ամենին, ինչ ականատես են լինում ընդհանրապես նիստերի դահլիճում։ Եվ ձեր կողմից եւ ընդդիմությանն էլ էս հարցը տալու ենք, այդպես Ինչ արագ եք հարցը տալիս, անգիր եք արել։ Անգիր է այդ հարցը։ SMS են ուղարկում ինձ հարցերը, ոչ էլ ես։ Չոնց, նենց ներողություն, Եթերում էին։ Հա, հա։ Ինչի համար ներողություն խնդրեմ, կներեք, էլի հասկանամ, զուտ հասկանամ ինչի համար ներողություն խնդրեմ, որ վիճել ենք ազգային ժողովի դահլիճում, բայց դահլիճը նաև վեճերի համար է։ Այսինքն սա բան է, սա ընկերական հավաք չի է բանին, մեկի ծնունդին, որ գանք ջան ասենք, ջան լսենք, սա քաղաքական պայքարի դահլիճ է եւ այստեղ կարող է լինել վեճ հիմնականում խոսափողներից եւ ուրեմն նախատեսված ելույթի ժամերին, եթե պարոն Քոչարյանի պահվածքի նման պահվածք էլի կրկնվի նաև խոսափողից, այսինքն տեղերից արձագանքների միջոցով, որտեւ իր ասածը չի կարելի թողել անարձագանք։ Ինքը իրավունք չունի, ընդհանրապես ոչ մեկ իրավունք չունի, ժողովուրդ ջան։ Ասենք հասկանանք էլի, հավանում եք, չեք հավանում, համակիր եք, չեք, խոսում է ազգային ժողովի ընտրված փոխնախագահը, ընտրված, այսինքն նախ ժողովրդի կողմից ընտրված որպես պատգամավոր, հետո էլ ազգային ժողովի կողմից ընտրված որպես փոխնախագահ։ Ասենք աշխարհի որ մի նորմալ երկրում եք պատկերացնում, պատգամավոր տեղից ելնի, ասի դու ով ես։ Հա, ասի դուք վատն եք, սխալն եք, նույնիսկ, չգիտեմ, ինչ որտեղ կոպիտ խոսա, կոշտ խոսա, բայց առանց այդ մարդու, այսինքն չգիտի ով է, այդ ինչ ասելու բան է։ Իսկ ինքը ով է ընդհանրապես, լավ։ Ես նորից եմ ասում, նորից եմ ասում, գնում է, չէ՞։ Ինքը ով է բացի իր հոր տղան լինելուց։ Ինքը ով է։ Ինչ է արել ինքը այս կյանքում առանց իր հոր։ Առանց իր հոր ինչ արել այս կյանքում։ Եթե չլիներ իր հայրը, ինքը ինչ կկարողանար անել այս երկրում, այն նրանից ինչ որ արել է։ Կունենար ինքը այնքան գույք, այն որ ասում է 4 միլիարդ չի, քիչ է, հա, այդ քիչը իր ասած, այդ 100 միլիոն դոլարը, կամ 4 միլիոն դոլար։ Կունենար ինքը։ Չասենք դա բան է էլի, ասենք եկել են ում ստեղ ինչ են ասում, ընդհանրապես թող ասենք, թող ասենք հա էլի հասկացանք, այդ փողը կարա մարդու մոտ բան ստեղծի, պահի տակ տենց կարող է գլխապտույտ ստեղծի եւ այլ եւ այլ, բայց մի հատ հասկանանք էլի ով ով է, ով ում բարեկամն է եւ այլ եւ այլ։ Իսկ պարոն Քոչարյանի ոչ ստանդարտ, ասես, պատգամավորին ոչ հարիր, ջղաձիգ կեցվածքի մեջ դուք ինչ որ միտում տեսնում եք, գուցե ապագա Այո, իհարկե, այո, այո, միտում տեսնում եմ եւ կարծում եմ, որ սա կազմակերպված մեկ մեծ միասնական պլանի մի մասն է եւ այդ պլանը պիտի ձախողել ամեն գնով, որովհետեւ այդ պլանը Հայաստանի Հանրապետության շահերը սպասարկելու համար չի գծվել։ Հայաստանի Հանրապետության շահերին դեմ աշխատելու համար է գծվել այդ պլանը։ Եվ որն է դրա վերջնանպատակը։ Դրա վերջնանպատակը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության կորուստն է։ Այդ չարաբաստիկ պլանի, ինչպիսին որ արդեն մի քանի անգամ գործարկվել է եւ ինչպիսին որ մի քանի փուլով այդ ինքնիշխանությունը արդեն զիջվել է այդ մարդկանց կողմից։ Այդ է դրա պլանը։